Իսահակյանի ծննդյան 100-ի ցունամիակին ընդառաջ Վարպետի տուն-թանգարանը հիմնավորապես փոխում է հիմնական ցուցադրությունը։ Այն ստեղծվել է 2012-ին և անցած 12 տարիների ընթացքում թեև ներկայացրել է Վարպետի կյանքին ու ստեղծագործությանը վերաբերող արժեքավոր ցուցանմուշներ, սակայն այսօր արդեն թարմացման և արդիականացման կարիք ունի։ Նախագիծն իրականացվում է Մշակույթի նախարարության դրամաշնորհի շրջանակում։ Նոր ցուցադրության հայեցակարգն արդեն պատրաստ է, այն միանգամայն նորովի կբացահայտի Իսահակյանի կերպարի տարբեր շերտերը։ Այսօր մեզ անհրաժեշտ է ստեղծել ժամանակի պահանջներին համապատասխան ցուցադրություն, որը կներկայացնի Իսահակյան մարդու կերպարը ամբողջությամբ, որը կդնի հատուկ շեշտադրումներ, և այսօր Իսահակյանը շատ-շատ ասելիք ունի մեր հանրությանը։ Այս մեր օրերում Իսահակյանի կերպարը հենց այն կերպարն է, որը պետք է վարպահել։ Այժմ թանգարանի աշխատակազմն ակտիվ գործակցություն է սկսել ազգային արխիվի հետ, որտեղ շատ են նյութերը, որոնք առ այսօր դեռ հրապարակված չեն և նոր լույսի ներքո կներկայացնեն արդեն հայտնի իրողությունները։ Այս պահին բանակցություններ են ընթանում Վարպետի նորահայտ ձեռագիր էջերի ձեռքբերման շուրջ։ Հոբելյանական ծրագրերից մեկն էլ Ալագյազի մանիները պոեմի հիման վրա անիմացիոն ֆիլմի ստեղծումն է։ Պոեմի ամբողջ գունագեղությունը, Վարպետի ծննդավայրի չքնաղ տեսարանները, ժողովրդական ավանդույթներն ու բարքերը, ինչպես նաև շատ գեղեցիկ ներկայացված Վարդավառի ծիսակարգը անիմացիայի հրաշալի նյութ են։ Շատ սիրուն մուլտֆիլմ է դառնում, որը ներկայացնելու է մեր երեխաներին, թե ինչպիսին է եղել այս տոնակատարությունը։ Այնտեղ կան նաև կարելի ասել վերացման եզրին գտնվող խաղիկներ, տաղիկներ, ձիախաղի մասին է խոսք լինելու։ Թանգարանը խիստ հետևողական է նաև մատչելիության հարցում, փորձում են իրենց բոլոր ծրագրերը հասանելի դարձնել նաև սահմանափակ հնարավորություններով մարդկանց համար։ Վարպետի Հովելյանի առիթով Սարեր հասարակական կազմակերպության հետ նախաձեռնել են ստեղծել բանաստեղծի սիրելի Սասունցի Դավիթ Գորգի շոշափելի կրկնօրինակը։ Այս գորգը գործվել է Էպոսի հազարամյակի առիթով, և Խորհրդային Հայաստանի կառավարությունն այն նվիրել է Վարպետին իր 65-ամյակի առիթով։ Իսահակյանը շատ էր սիրում այս գորգը և այն համարում էր հյուրասենյակի զարդը։ Իսկ գորգի յուրահատկությունը նրանումն է, որ այն գործված է չմանված բրդի թելերից, այդ պատճառով այսքան տարի անց գեղեցիկ կերպով պահպանել է իր գույնը և տեսքը։ Թանգարանում լիահույս են, որ Իսահակյանի ծննդյան 150-ամյակի տոնակատարությունը համահայկական հնչեղություն կստանա, մեծ տոնին հաղորդակից դարձնելով նաև Սփյուռքի մեր հայրենակիցներին։ Նունե Ալեքսանյան, Դավիթ Մաճկալյան, Լուրեր։